Ատելության խոսքից մինչև սահմանազատում ու արտահերտ ընտրություններ։ Ազգային ժողովում շարունակվեց դատախազության գործունեության մասին հաղորդման քննարկումը։ Պատգամավորների ելույթները ավելի շատ քաղաքական էին, քան դատախազության հաղորդման առնչվող։ Հայաստան խմբակցության քարտուղար Արցիկ Մինասյանն օրինակ դիմելով գլխավոր դատախազին հայտարարեց. հայ առաքելական եկեղեցու նկատմամբ ատելություն է տարածվում։ Բագրատ Սրբազանն ու բոլոր եկեղեցականները, որոնք կանգնած են շարժման կողքին, դառնում են թշնամանքի թիրախ։ Թե այս ամբյոնից, թե եթերներում, թե սոցցանցերում ինչպիսի ատելություն է տարածվում հայ առաքելական Սուրբ եկեղեցու նրա սպասավորների նկատմամբ, դուք լավ էստեղ սկի ասելիք չունեք, գոնե հորդորեք, որ զերծ մնան այդպիսի բաներից։ Տիկին դատախազ, դուք ունեք հնարավորություն դառնալու օբյեկտիվ, դառնալու անկախ, հորդորում են ձեզ, խնդրում եմ ձեզ, դարձեք այդպիսի։ Որոշ եկեղեցականների սկսած քաղաքական պայքարին անդրադարձան նաև կառավարող խմբակցության պատգամավորները։ Եկեղեցին քաղաքական կուսակցություն է, թե ոչ, ուրեմն հասկանան։ Եթե այո, ուրեմն արեք անդրադառնանք վերջինիս համանդրաիրավական կարգավիճակին։ Եթե այդուհանդերձ շարունակում ենք մնալ աշխարհիկ պետություն, սա էլ է մոտեցում։ Բայց մենք չենք կարող առօդ զարթնենք եւ դիտարկենք այս կառույցին որպես համանդրական։ Այս կարգավիճակ ունեցող կառույց մեկ ուրիշոր այլ կարգավիճակ ունեցող կառույց։ ԿՊԱ-ական պատգամավոր Վագն Ալեքսանյանն էլ նկատեց, Լեռնային Ղարաբաղի օպերացիայի կազմակերպիչները այս պահին փորձում են նույն օպերացիան ինչ որ մի կերպ իրականացնել Հայաստանում։ Կազմակերպիչներն ի դեպ ըստ պատգամավորի Հայաստանում չեն։ Երբ որ այս պահի դրությամբ Հայաստանում ինչ որ մի հատ երթ է ընթանում, ու այդ երթի առաջնորդի մի կողքում կանգնած է Հայաստանը միութենական պետության կազմում մտցնել փորձողի ներկայացուցիչը, մյուս կողմում կանգնած է Զանգեզուրի միջանցք տալ բաղձողի ներկայացուցիչը, հազար ներողություն, սիրելի ընկերներ, ստիպված են փաստել, բայց հերթական ռուսական շարժումը Հայաստանի Հանրապետությունում կրկին դատապարտված է ձախողմը։ Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանն էլ իր ելույթում ասաց, որ դատախազությունը չի քննում միակողմանի զիջումների ու այդ գործընթացում պաշտոնական լիազորությունների չաշահման հարցը։ Ավելի կոնկրետ, առանց որևիցե մի իրավական հիմքի, միջազգային իրավագիտության եւ առաջավոր փորձի սկզբունքների խախտմամբ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ներքո գտնվող տարածքների ճշնամուն հանձնելու վերաբերյալ տեղեկություններ։ Այսօր դիրքերը Կիրանցից հեռու են 2.4 կիլոմետր, իսկ Ոսկեպարից 1.2 կիլոմետր։ Այն էլ այնպիսի դիրքերի դասավորվածություն կա, որ բարձունքները կանխարգելի չեն և հակառակորդը շատ փոքր տարածքներում է, որ կարող է ուղիղ նշանառությամբ հեռահար միջոցներով խոցել։ Նույն խմբակցության պատգամավոր Գեղամ Նազարյանն էլ անդրադարձավ ատելության խոսքին եւ երկակի մոտեցումներին։ Ես հարց եմ տալի ձեզ որպես դատախազ, գլխավոր դատախազ, ես ուզում եմ ասեմ, եթե ես փողոցում հանդիպեմ մեկին, որը մեկ օր առաջ կամ երկու օր առաջ հայտարարել է, գրել է, որ Գեղամ Նազարյանը ծախել է իր կիրանցը, որդու Շիրիմը, և ինքը այլանդակի մեկն է, որովհետև նման քայլ է, եթե ես իրեն սատկացնեմ, ինձ քրեական պատիժ հասնում է, թե չի հասնում։ Ես խնդրում եմ սա պարզաբանեք, որ ես հասկանամ ես ինչ անեմ, որովհետև այս դեպքում իրավապահ համակարգը լուր է, ինքը ոչինչ չի անում։ Լավագույն դեպքում ասում են, գիտեք, մենք չենք գտնում, ով է այդ գրողը, բա այս տեխնիկայի դարում, այս տեխնիկական հագեցածության պայմաններում միթե իրավապահ համակարգը չի կարող գտնել այդ այլանդակներին։ Ատելության խոսքի մասով կրկին համաձայն եմ պարոն Նազարյան, որ երկակի մոտեցումներ կան եւ մասնավորապես ինձ համար անհասկանալի է, թե օրինակ 21 թվականի ընտրություններից առաջ մոտավորապես 700 000 քաղաքացու մայր հայոց Գեղամ Մանուկյանը ինչու որևէ կերպ պատասխանատվություն չի կրել դրա համար, կամ Իշխան Սաղաթելյանը, որը պարբերաբար բռնության կոչեր, ատելության քարոզ է իրականացրել, մասնավորապես մի խումբ անձանց որակելով թուրք։ Հայաստան խմբակցության պատգամավոր Արթուր Խաչատրյանն էլ անդրադարձավ սահմանազատման խնդրին, խոսեց նաև արտահերտ ընտրությունների մասին։ Դուք կորցրել եք լեգիտիմությունը, ասում եք իրավիճակը փոխվել։ Այո, իրավիճակների փոփոխության պայմանավորված բազմաթիվ երկրներում
Արտահերթ ընտրություններ են կազմակերպում։ Ակնհայտ է, որ ուզում եք ամեն ինչ անել, որ Հայաստանին ներքաշեք պատերազմի մեջ, արձագանքեց ազգային ժողովի նախագահը։ Իշխանափոխություն իրականացնելու համար կարծում եմ որոշ մարդիկ պատրաստ են հոգիները վաճառել, որոշներն էլ արդեն վաճառել են, եւ ոչ միայն հոգիները, այլ նաեւ ինչ որ հնարավոր է վաճառել։ Եվ զարմանում եմ, որ մտածում եք, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը սեպտեմբերի 27-ից տեղի ունեցած դեպքերից հետո չի հասկացել ու չի հասկանում ինչա տեղի ունենում, թե որ ուժերն են ուղղորդվում, որ ուժերն են ուղղորդում, ինչի համար են ուղղորդում։ Հայաստանն ունենալու է իր հստակ սահմաններն ու լինելու է հավերժ, հայտարարեց ազգային ժողովի նախագահը, ասաց Հայաստանի ժողովուրդն է իշխանություն ընտրելու, ոչ թե Արթուր Խաչատրյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը։ Արտահերթ ընտրություններից եք խոսում, դուք սնանք եք, ոչ ասելիք ունեք, ոչ դեմք ունեք, դուք դեմք չունեք, որով կարող եք հանդես գալ։ Իրար մեջ խոսում եք, ասում եք, դե լավ, դու մի երևա քեզ չեն սիրում, այս անգամ դու մի արա, արի պարկեշտ մեկին գտնենք, բերենք, եւ այդ պարկեշտ մարդու միջոցով հանդես գամ։ Ընդունում եք, որ դուք պարկեշտ չեք, ընդունում եք, որ դուք չկաք, թե որպես քաղաքական գործիչ, թե որպես ՀՀ քաղաքացի, սնանք եք, եկել եք, արտահերթ ընտրություններից եք խոսում, այդքան մանդատները դրեք, դուք կարաք մանդատ դնեք, իրար մեջ պաշտոնի համար այնքան կգզրտվեք, բանա, աղմուկը, բան, միջև ես իմ ուր կհասնի, մանդատ դրեք, արտահերթ ընտրությունների, կարանք 10 ամիսը մեկ տանենք ձեզ արտահերթ ընտրությունների, հաղթենք, բերենք, ուղղակի ժողովրդից մենք պարտավորություն ենք ստանձնել։ Ազգային ժողովից հնչող քաղաքական խոսքն ազդում է հասարակության խոսույթի որակի վրա։ Եզրափակիչ ելույթում հայտարարեց գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը։ Սա ուղղակի բարեր չեն, սա երևում է յուրաքանչյուր քրեական գործից, յուրաքանչյուր քրեական գործով վերցված ցուցմունքից, յուրաքանչյուր քրեական գործով կազմվող մեղադրական եզրակացությունից։ Մեզնից յուրաքանչյուրի խոսքին հետևում են մարդիկ, ձեր խոսքին հետևում են ձեր ընտրողները։ Դուք նրանց վարքագծային մոդելն եք։ Իրավապահ համակարգը չի ներքաշվելու հանրային տիրույթում որևէ սադրանքի կամ ոչ իրավական քննարկման մեջ, նշեց Վարդապետյանը, անդրադառնալով այն քննադատություններին, թե ինչու հաղորդման մեջ խոսք չկա նախաքննական մարմինների մասին։ Նախաքննական մարմինը ոչ միայն քննադատվում է, նախաքննական մարմնի յուրաքանչյուր արարք կամ միջնորդագրի կամ կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ համապատասխան գրության կամ բանավոր զրույցի կամ քրեական վարույթի շրջանակում դառնում է քննարկման առարկա։ Ես վիճակագրություն ներկայացրեցի, չգիտեմ ուշադրեք թե չէ, թե քանի միջնորդագիր էր ներկայացվել ու քանի իրավապահ համակարգի ներկայացուցիչ էր ենթարկվել քրեական պատասխանատվության։ Դա է ճանապարհը։ Նրա խոսքով պարակտված իրավապահ համակարգը անզոր կլինի պայքարել հանցավորության դեմ։ Ես թույլ չեմ տալու, որ իրավապահ համակարգը ներողություն ցեղ շպրտի իրար վրա, ներքաշվելով որևէ քաղաքական դիսկուրսի մեջ։ Իրավապահ համակարգը իրականացնելու է իր գործառույթները։ Վարդապետյանը վստահեցրեց, որ պատգամավորների բարձրաձայնած բոլոր հարցերն արդեն ստուգման առարկա են դատախազությունում։ Ըստ նրա, սա է երկխոսության ճանապարհը։ Հայտարարեց, իրավապահ համակարգը հանցակազմի առկայության դեպքում վարույթ նախաձեռնելու է, անհրաժեշտ գործողությունները կատարելու է, հիմքերի առկայության դեպքում հետապնդում հարուցելու է ու գործն ուղարկելու է դատարան, ում վերաբերյալ ուզում է լինի։ Տաթև Խաչատրյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեշ։